տիկնակ եւ պարոնայք, քննարկում ենք Հայաստանի տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի տարեկան ծրագիրը եւ երեք հարցու պատասխանի փուլում, երբ ես ասացի, որ Հայաստանում շաքարավազի գինը 395 դրամ է, հանձնաժողովի նախագահ Արտակ Շաբոյանը միանգամից հակադարձեց, թե Երևան Սիթիում հենց այսօր վաճառվում է շաքարավազը 369 դրամով։ Պան Շաբոյան, լավ է, չասեցիք, Երևան Սիթի ամենացածր գները տարածաշրջանում գումարած 3 հատ անվճար լավաշ, հարգելի քաղաքացիներ, չմոռանաք ձեզ հետ բերել ձեր անձնագրերը։ Բայց անկեղծ ասած, եթե այսպես ասեիք, ավելի անկեղծ կլինեիք հանրության հետ, որովհետև ձեր գործառույթը ոչ թե տնտեսական մրցակցությունը, դե ֆակտո գործառույթը, այլ Սերժ Սարգսյանի սահմանած մոնոպոլիաները և քվոտաները պաշտպանելն է, և դուք ուրիշ բանի համար չեք այդ պաշտոնին նշանակվել։ Հիմա վերադառնանք շաքարավազի գնին և տեսնանք, թե ինչպես է Արտակ Շաբոյանը հանրությանը մոլորության մեջ գցում։ Հետևյալ կերպ, Հայաստանում շաքարավազի մոնոպոլիան և Երևան Սիթի խանութների ցանցը պատկանում են նույն մարդուն, այժմ հանրապետական պատգամավոր Սամվել Ալեքսանյանին։ Ալեքսանյանը Երևան Սիթիում շաքարավազի մանրածախ գինը սահմանել 369 դրամը, երեկվա դրությամբ։ Բայց այդ նույն գնով նա շաքարավազ վաճառում է ոչ միայն Երևան Սիթիի սովորական մանրածախ այցելուներին, այլև մանր և միջին խանութներին։ 369 դրամը Ալեքսանյանի համար շահութաբեր գինը արդեն։ Բայց մանր և միջին խանութատերերի համար չի կարող շահութաբեր լինել, որովհետև նրանք 369 դրամով առնում են։ Դրա վաճառքից պետք է վճարեն շրջանառության հարկ, պետք է կատարեն տրանսպորտային ծախս, պահպանման ծախսեր, և մի բան էլ իրանք շահույթի մարզը պետք է սահմանեն, որ կարողանան շաքարավազը վաճառել։ Այսինքն, փոքր և միջին խանութատերը ձեռբերման 369 դրամի վրա անխուսափելիորեն պետք է 5-10% վրադիր սահմանեն, որպեսզի իրենք աշխատելու հնարավորություն ունենան, և ուրեմն շաքարավազը կարող են վաճառել մինիմում 394-405 դրամով։ Բայց այս վիճակում մարարծախ շուկայի իրենց մրցակից հանդիսացող Երևան Սիթին կարող է շաքարավազը վաճառել 369 դրամով, որովհետև շաքարավազի մոնոպոլիստը և Երևան Սիթիի սեփականատերը նույն մարդն են։ Ինչ է սա, եթե ոչ գերիշխող դիրքի չարաշահում Ալեքս Գրիգի և Երևան Սիթիի կողմից, ինչ է սա, պարոն Շաբոյան, բայց գերիշխող դիրքի չարաշահումը պոզով պոչով լինում։ Հաջորդ հարցը, այդ ոնց պատահեց, որ Երևան Սիթին և Քարֆուրը շաքարավազ վաճառում են ճիշտ և ճիշտ նույն գնով, սինխրոն գներով։ Այդ ոնց է պատահում տենց բան, որ երկու մրցակից տենց սինխրոն նույն, բացարձակ, միլիմետրի տարբերություն չկա։ Պարզ է ոնց պատահեց։ Քարֆուրը Հայաստան գալուց առաջ պարտավորվել է, որ ինքը Հայաստան շաքարավազ չի կրելու, իշխանությունն է, Սերժ Սարգսյան, Սամվել Ալեքսանյան պարտավորվել են, որ ախպերագնով շաքարավազ կտան Քարֆուրին։ Բայց ժամանակ, որ Քարֆուրը այսքան տարի գալիս էր, հետո չէր գալիս, հետո գալիս էր, հետո էլի չէր գալիս, հետո էլի չէր գալիս, հետո գալիս էր, հետո եկա, ինչ էին քննարկում, այս հարցերն էին, չէ՞ լուծում, լուծեցին։ Բա ինչ ասա, եթե ոչ հակամրցակցային համաձայնություն, պարոն Շաբոյան, դուք կարող եք այս հարցով զբաղվել։ Դուք նույնիսկ սրա մասին մտածելու համարձակություն չեք ունենա, որովհետև երբ որ սկսեք մտածել, հենց միտքը չավարտած ձեզ պաշտոնից ընից կհանեն, որ դուք էլ չեք իմանա, եւ դու դա գիտեք, եւ դուք ինքներդ ձեզ թույլ չեք տա նույնիսկ այս ուղղությամբ մտածել։ Հաջորդ հարցը Երևանի եւ Թիֆլիսի գների հետ կապված, որ Շաբոյանը ստեղից հայտարարություններ է անում, եկեք համադրելի գները համեմատենք։ Երևան քաղաքի Երևան Սիթիում շաքարավազ վաճառվում է 369 դրամով, Թբիլիսի քաղաքի Երևան Սիթիում շաքարավազ վաճառվում է 280 դրամին համարժեք լարիով։ Սա փաստացի ապացուցված, եթե պետք է լուսանկարներ էլ ցույց տանք, այս սոցիալական ցանցերում այդ լուսանկարները պատտվում են։ Հիմա հաջորդ հարցելի շաքարավազի գնի մասին, հիմա ո՞վ է ճիշտ, Շաբոյանը, որ ասում է Հայաստանում շաքարավազը շաքարավազի գինը 369 դրամ է, թե ես, որ ասում եմ շաքարավազի գինը 395 դրամ է։ Ուրեմն պաշտոնական վիճակագրության համաձայն Հայաստանում կա 12786 խանութ,
Ուրեմն, այս խանութների մոտավորապես փորձագետների գնահատմամբ 8000-ը, մի քիչ ավել 8000-ից զբաղվում է նաև սննդամթերքի վաճառքով. Այս սննդամթերքի վաճառվող զբաղվող խանութների 99%-ը շաքարավազը ձեռքա բերում այն մեխանիզմով, որ ես նկարագրեցի. Այսինքն ինքը չի կարող ուրիշ գնով վաճառի, որ շատ ուզենա այդ. Եվ միայն 1%-ում գործում այն մեխանիզմը, որ ներկայացվում է պարոն Շաբոյանը. Եվ սա ընդ որում այդ գինը, 1%-ում ընդամենը, հակամրցակցային գինը, որը Շաբոյանը պետք է թույլ չտա. Ինքը պետք է զբաղվի դրանով, բայց չի զբաղվում, որովհետև ասմակաղակացի դատավոր, նա չի կարող նստել, մոտավորապես Շաբոյանը այդ վիճակում է. Ու հիմա տեսեք, չնայած կառավարությունը ամեն տարի ասում է, որ մենք պետք է կանոնակարգեն, թույլ չտանք, որ խոշոր խանութները կուլ տան փոքրերին, հիմա ես էլի պաշտոնական վիճակագրությամբ. 2009 թվականի Հայաստանի խոշոր խանութները, որոնք թվով 1% են եղել ընդամենը, ասենք Հայաստանում 2009 թվին եղել է 136, իրականացրել են համախառն առևտրի 52.2%-ը, 2014 թվականին, այդ խանութները, խոշոր խանութները իրականացրել են 63.1%-ը, ես ա ձեր գործունեության գնահատականը, իսկ դուք եկել եք ստեղից, հանդուկն և լկտիության հետ, տենց ես բան սահմանակցող հայտարարություններ եք անում պատգամավորների հասցեին, դուք ձեզ ինչ եք թույլ տալիս։ Եթե ձեր հայտարարությունների շնորհիվ օլիգարխյան ես ամիս ձեր պարգևավճարը $50 ավելացնելու է, պարոն Շաբան, ես ուրախ եմ ձեզ համար, բայց անկեղծ ասած ես ձեզ հետ բանավեճ չունեմ, որովհետև դուք չափազանց փոքր ֆիգուր եք ձեզ հետ բանավեճի մեջ մտնելու համար, իմ բանավեճը ձեր քաղաքական ծնողների հետ է, այնպես որ ձեզ խորհուրդ կտամ ընդհանրապես ոտի տակ չընկնել։ Շարունակելով թեման, հիմա անցնենք բանանի թեմային։ Ամբողջ Եվրոպայում բանանը վաճառվում է 500-600 քարը տրակի 700 դրամին համարժեք գնով, Հայաստանում դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության պետը Սերժ Սարգսյանի դաբրոյով Միհրան Պողոսյանը դեռ դրել է բանանի շուկայի վրա ու ասում է այս սառն իմն է, այս սառն իմն է։ Ու այս ֆոնին մարդը հայրենասերա պատկերացնում է դատական ակտերի հարկադիր նոր կատարողներին տանում է ծիծեռնակաբերդ, շարում ասենց, երդվեցնում է, որ երդվեք, որ մենք հանուն հայրենիքի։ Այդքան հայրենասերիք թողեք մարդիկ Հայաստանում ապրեն, թող բիզնես անեն, ամեն օր գրպանները մի մտեք, երեխեքին թալանեք, այդ երեխեքի ծնողներին թալանեք, այդքան հայրենասերիք մի նենց արեք մարդիկ ստեղից փախնեն, թե դուք սիրում եք միայն այն հայրենասերներին, ովքեր վաղուց արդեն վերածվել են հուշակոթողի կամ հուշարձանի կամ մահարձանի կամ տապանաքարի կամ ծայրահեղ դեպքում ուլպուլակի, սրանք են ձեր սիրած հայրենակիցները, ձեր գործունեությունը, համախառն գործունեությունը ցույց է տալիս, որ ամեն ինչ հենց այդպես էլ կա։ Շնորհակալություն ուշադրության համար։ Փորձենք մի քիչ ծրագիրը քննարկել, Արտաշես Գեղամյան, խնդրեմ։